aşkı sağ ol. Affet şükür. Ուշագրավ դեպք ներքին գործերի նախարարության Չարենցավանի բաժնում փաստաբան Սասուն Ռաֆայելյանը ահազանգում է նշելով որ իր պաշտպանյալին ծեծել են ինչի մասին նա հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել Իրականում միջադեպ տեղի ունեցել ուրեմն 2023 թվականի հունվարի 12-ին ժամը 20:30-ի սահմաններում այո ներկայումս Արմավիր ԿԿ-ի կալանավոր Արման Խալափյանը այո Սի պատճառաբանությամբ մասնավորապես իբր թե որդին ինչ-որ վիճաբանության մասնակից է հանդիսացել, հրավիրվել է ներքին գործերի նախարարության Կոտայքի մարզային վարչության Չարենցավանի բաժին։ Այո։ Նախ ներկայացել են տարածքի օբերլիազորները, այո, որից հետ վերջիններս հայտնել են, որ ղեկավարությունը ցանկանում է հանդիպել իր հետ, այո, եւ վերցել են դեպի հիշյալ բաժնի պետ Մհեր Մինասյանի աշխատասենյակ։ Այո։ Ինչալա աշխատասենյակում գտնվելուց հետո ներս են գտնվել ներքին գործերի նախարարության ատուր ծառայության աշխատակիցներ, բոլորը դիմակապես վասան դիմակավորված, նման ենթարկել, որից հետո ձերբակալ են քննչական կոմիտեի հետ արտեմուղված հանցագործությունների քննության վարչությունում քննվող ինչ-որ քրեական գործի շրջանակներում։ Այո։ Արման Խալափյանի ինքնազգացողությունը կտրուկ վատացել է, որից հետո իմ պահանջը վերջինս տեղափոխվել է Մխտար Հերացու անվան համալսարանական թիվ 1 կլինիկական հիվանդանոց, որտեղ կապվել են համապատասխան հետազոտություն, արդյունքում Արման Խալափյանի մոտ ախտորոշվել է փակ ողնաշարային վնասված գոտկային երկրորդ երրորդ ողերի լայնաձիգ ելունների գծային կոտրվածքի ձևով։ Այո։ Որից հետո բժիշկների կողմից ցուցում է տրվել, որ վերջինս պետք է գտնվի անկողնային ռեժիմով պարկած եւ նվազագույնի հասցնի առհասարակ իր շարժը։ Այո։ Ինչ դատարանի կողմից վերջինս նկատմամբ որպես խափանմիջոց է ընտրվել կալանավորումը 23 թվականի հունվարի 12-ի որոշմամբ, որից հետո նա տեղափոխվել է Արմավիր քրեակատարողական հիմնարկ։ Ուրեմն հունվարի 19-ի սահմաններում գնացել եմ Արմավիր քրեակատարողական հիմնարկ, որպեսզի տեսակցեմ Արման Խալափյանին, քանզի վերջինս անշարժ պարկած էր եւ հենց պարկած վիճակում էլ մասնակցել է դատական նիստին։ Ամեն ինչը տեղի ունեցել ոստիկանության ծեծի արդյունքում, որ ինքը այդ վիճակում է գտնվում։ Իհարկե, հաշտանգման է ենթարկվել Չարենցավանի բաժնի պետի աշխատասենյակում։ Պետը ով է, պետը ով է Չարենցավանի։ Մհեր Մինասյանը։ Այո, այո։ Վերջինս աշխատասենյակում, վերջինս ներկայությամբ ըստ Արման Խալափյանի խոսքերի ծեծի է ենթարկվել։ Այո։ Այնուհետև գնացել են որպեսզի տեսակցեմ Արման Խալափյանին, սակայն ԿԿ-ի աշխատակիցները տեղեկացրեցին, որ համապատասխան գույք չունեն, որպեսզի տեղաշարժեն Արման Խալափյանին, վերջինս անշարժ պարկած է, ինքնուրույն չի կարողանում տեղաշարժվել, որպեսզի պայմաններում հնարավորություն չունեն վերջինս ներկայացնել քննչական մեկուսարան ինձ հետ հանդիպման։ Դրան հաջորդած ժամանակահատվածում նաև այսօր առավոտյան դիումներ եմ ներկայացրել եւ գլխավոր դատախազին եւ մարդու իրավունքների պաշտպանին եւ քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՕԱԿ-ի տնօրենին վարչակազմին խնդրելով միջոցներ ձեռնարկել Արման Խալափյանի պատշաճ բուժօգնություն սպասարկումը ապահովելու համար վերջինիս կան դատապարտիալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկ տեղափոխելու կամ քաղաքացիական ցանկացած հիվանդանոց տեղափոխելու համար, քանզի բոլորս ենք հասկանում, որ գործ ունեն կոնկրետ ողնաշարի վնասվածքի հետ եւ վերջինը կարող է հանգեցնել նաեւ անձի հետագա լուրջ խնդիրների առողջական, սակայն ցանկանում հայտնել, որ առ այս պահը որևէ արձագանք չենք ստացել եւ չգիտենք այլևս ում դիմենք, ինչ անենք։ Փաստացի մարդը խոշտանգման է ենթարկվել եւ նրան համապատասխան բժշկական օգնություն ցույց չի տրվում, պարոն Ռաֆայելյան, սա է խնդիրը։ Եվ իրականում ինչ է տեղ ունեցել ոստիկանության հենց Չարենցավանի բաժնում, այսինքն այն աստիճան են ծեցել, որ մարդը չի կարողանում շարժվի։ Նայեք, ըստ Արման Խալափյանի խոսքերի, այո, վերջինս ոստիկանության բաժին։ Այո։ Ասել են իբր թե իշխորտին վիճաբանության մասնակից է եղել։ Այո։ Սա շատ լավ։ Մենք չէ, ընկերոջ ավտոմեքենայով գնացել է ոստիկանության Չարենցավանի բաժին։ Այո։
Ասել ահոպերների մոտ, ասել են նստի, նստել է 15-20 րոպե զրուցել են տարբեր թեմաներից, վերջիններիս էլ հասկացան են, որ վերջինիս որդին առհասարակ որևէ առնչություն չունի իրենց կողմից նշված վիճակի հետ, որից հետո... Բայց ինչու պետք է հայրիկին այդ կեպծեցեին, պարոն Ռաֆայելյան, այստեղ հարց է առաջանում, եթե որդին է միջադեպի մասնակիցը։ Ես նշեցի քնարջ, որ վերջինս ծեցի ենթարկվելուց հետո այո ձերբակալվել է այլ քրեական գործի շրջանակներում այո այո որի նույն օրը քննիչի կողմից կայացված է եղել Արման Խալափյանին ձերբակալելու մասին որոշում ըստ պաշտպանության կողմից վերջինիս Շարենցավանի բաժին հրավիրելը եղել է ընդամենը պատրվակ որպեսզի ոստիկանության աշխատակ ներքի գործերի նախարարության աշխատակիցները կարողանան ձերբակալ ինիշիալ անձին բայց ակնհայտ է երբ որ ներքին գործերի նախարարության աշխատակից ընդամենը զանգ կատարելով հրավիրում է եւ անձը առանց որևէ խնդիր ստեղծելու ներկայանում է ներքին գործերի նախարարություն նման պայմաններում ինչու համար ծեցի ենթարկել ծեցի ենթարկելու հանգամանքի պատճառները մեզ համար եւս ակնհայտ է եւ այդ կապակցությամբ նաև գլխավոր դատախազն է մանսագործության մասին դիում ներկայացրել, որպեսզի իր իրավարության սահմաններում ձեռնարկի միջոցներ, անվտանգավոր կատարած շրջանակը պարզելու եւ քրեական պատասխանատվության ենթարկելու հարցը կարգավորի։ Պարոն Ռաֆայելյան, իրեն որ ծեցի են ենթարկել, դատարան ո՞նց են բերել, նորմալ վիճակում է եղել, թե էլի կրկին տենց վատ վիճակով են իրեն դատարան բերել։ Ուրեմն, ի սկզբանե այո Արման Խալափյանի դատարան են բերել քարշ տալով այսինքն ոստիկանության ներքին գործերի նախարարության երկու աշխատակից ձեռքերից ընկած այսպես ասած բերել նստացրել են դատարանում ին պահանջով որդորով վերջինս տեղափոխվել է համալսարանական հիվանդանոց որտեղ հետազոտության արդյունքում հայտնաբերվել է վնասվածքը եւ դրանից հետո արդեն վերջինս պատգարակի վրա պարկած մասնակցել է դատական նիստին։ Այո, պարոն Մկրտչյան, նիստերից դուրս եմ արդեն։ Հեռախոսը վեկալ եք։ Այդ էր մնացել։ Ախպես կսար, ախպես շքար։ Absolut. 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 Absolut